Այստեղ խնդիրը նաև նա չի, որ ինքը ինչ է ասել, որովհետև նույն սուպերվարչապետականի հետ կապված Նիկոլը ասել է, որ պետք է ինչ-որ բաներ տալ բնականաբար պարլամենտին, որպեսզի դասական պարլամենտական եւ այլ, դա ասվել է հարթակից։ Եվ դա հիշեցնելու են իրեն, ոնց որ ինքը հիմա հիշեցնում է Սերժ Սարգսյանի 14 թվականի հա խոստումը։ Հիմա ժողովուրդ 21-րդ դարն է, ոչինչ չի ջնջվում, ամեն ինչ թվային են տեխնոլոգիաները, այդ ամեն ինչը պահվում է, եւ բնականը չէ՞, հասկանում եք, որ հիմա մարդիկ անհամբեր սպասում են, երբ է գալու են օրը, որ Նիկոլին ցույց տան, այդ ամեն ինչը հետ վերադարձնեն, դա ինքը շատ լավ գիտի, տիրապետում է այդ ամեն ինչին, ինքը ապացուցեց, որ անթերիա տիրապետում եւ իրականացնում այն տեխնոլոգիաները, որը որ իրականացրել է։ Եվ բացի այդ ամեն ինչից բոլորս հասկացանք եւ առաջին հերթին Նիկոլ Փաշինյանը, որ գալիս է սերունդ, որը ես ասել եմ, ասում եմ, սրբելու է տանի ամեն ինչ, ինչը իր սրտով չի, որովհետեւ այս սերունդը արդեն այն հոգնած սերունդը չի, այս 21-րդ դարի սերունդա, որի հետ ես այդ բառերը ես պատահական չեմ ասել, պարզապես սերունդը, ես ասում եմ, պարզվեց սերունդը շատ ակսելերացված էր, իրանց բանն էլ էր շատ, ես սպասում էի մի 5 տարի հետո, երբ ես պարզապես մի 3-4 տարի առաջ սկսեցի շփվել, ես այդ վաղտ եմ ասել, ամենախելացի ժամանակ, երբ որ ես գնում էի ամբողջ հանրապետությունով մեկ ու շփվում էի փաստացի այդ երեխեքի հետ, որոնք դեռ 3-4 տարի առաջ ընդհանրենք 12-13 տարեկանից մինչև ուսանող տարիքը, ինձ համար արդեն հասկանալի էր դրանց աչքերինը, այդ փայլը, դրանց այդ մտածելը։